something is not right here. Maybe there's Azerbaijani soldiers in there. We really don't know. So right now we are in the city of Lachin on the Lachin corridor leading from Armenia to what's left of the Republic of Artsakh, or Nagorno-Karabakh. And we can actually see a Russian peacekeeping vehicle going down this way, which they're here to secure this corridor going from Armenia and Stepanakert, basically, the capital of the Republic of Artsakh. And we're here to find out what the situation is in Lachin. And the situation is there's no situation. There's no people left here at all. Even though this is part of the corridor, the people have left. We've been searching around the village, and we can see the easiest way to tell no one's here is because none of the chimneys of the houses have smoke coming from them. So none of these houses have people in them right now because people would be burning their stove to heat their house. And there's no one here. We've just seen there's cars that are going back and forth, as you saw the Russian peacekeepers, and you know that's what it is. There's nobody here, and we're going to continue to go forward and try to figure out what the situation is across Artsakh and what the people feel about the political situation in Armenia. And so please like this video right now, even though this is a short little update video for Lachin. Like this video, subscribe to my channel if you're new, and remember, I am a completely crowd-funded independent journalist. I'm only funded by my viewers. So please click on the link on the screen, and there's also a link in the description, and support my work. Donate to support my work so I can continue showing you the things that need to be shown here in the aftermath of the Azerbaijan-Armenian war. Something happens, you run. Okay. Come. Wait. So we just heard a voice coming from this construction site or abandoned building. I'm not sure what it is exactly, but we're gonna go investigate it. Very strange because there's no human footprints, so they haven't been out. They've only been inside. They're in the room next to the. It's very weird. They are not replying. Very weird. Akber. Hello. Okay, I'm gonna call the municipality. Let's not do something stupid. I'm gonna call the mayor. But we're gonna stay here, okay? Uh-huh. Very strange. Armenians, they reply. Uh-huh. Believe me. Okay. Let's move a bit from here. Let me call. Right here? Yeah. Just like this. So we could still see him, yeah? Uh-huh. So that's definitely very strange. There's definitely more than one person in there. We heard him talking, and they wouldn't respond to us. And I'm told Armenians always respond. So something is not right here. Maybe there's Azerbaijani soldiers in there. We really don't know. Now I can see the flashlight up above
in one of the rooms. So there's definitely people in there. Now we're going to call the administration and see what's going on mayor, here. yeah. The mayor. Now they're on the second floor. What I've gotten won't take. So we talked to the administration. They say they're not sure who it is, so we're not going to push our luck, and we're just going to head out. Please like this video, share it across all social media, and support my work as an independent crowdfunded journalist. Well, that's Russians. Yeah, we are next to their base already. So we've just met a civilian here in Lachin, finally found one, and he's actually close to the Russian peacekeeping area, or the base. So a few vehicles. So now we're going to head to his house and talk to him about the situation. Один сделал, один. Вы сделали, да? Почему? Чтоб удобно было. It's really kind of interesting. His house here is actually an old boarding school. So we're gonna have a look around and talk to him and see what the situation here is in Lachin. This looks like it could have been a classroom. There's a chalkboard and whatnot. Where are we right now? Մենք հենց հիմա Լաչինի գիշերօթիկ դպրոցն։ Можем представиться себя? Ինչ անենք։ Can you introduce yourself, please? Ես ստեղի հետ ընդհանրապես կապ չունեմ։ Ես Զանգիլանից նահանջելով եկել եմ հասել Լաչին, հիմա էլ Լաչինում այս հաստատությունը դուր լուսամուտ վրենա, տեղը տակա, ստեղ մնում եմ հլավոր։ What did you say? I'm from Zankilan. I just arrived here. I had no other choice. I'm living here. There's heating system. There's light so far. So far I'm living here. Ես բազմազավակ տղա եմ, 5 երեխա ունեմ, պետությունին ծմար տուներ սարքան։ What is this place? Ինչ է այստեղ։ Այս շենքը ինչ է։ Գիշերօթիկ դպրոց։ And why did you come to Lachin? Ինչի եկալ Լաչին։ Ուրիշ տեղ չկար գնալու։ And why? What happened to your home? Կոդան ինչ բադայեցավ։ Ինչ։ Խիցերդանը ինչ բադայեցավ որ եկել ես։ Մեր տունը դե պատերազմը սկսավ սեպտեմբերի 27-ին, ես բազմազավակ լինելով իշ չտարան, բայց սիրտս չտվեց, նախքին զինվորական եմ եղել։ Մարտի 1-ի զոհերից, շեշտեմ, մարտի 1-ին հեռացրել են զինվորական ծառայությունից։ Ամսի 29-ին մեկնել եմ Ջաբրայել, մասնակցել մի քանի օր, հետո հետ եկել, հետո նորից գնացել, նորից եկել, դե արդեն ստիպված երեխեքին տեղահանել, ես մնացել, հետո իրանք որոնենց էր, մենք սարերով փախանք, եկանք Ղափան։ Դե հենց քիչ եկել եմ, ես մեր Արցախի մի բուր հողնա մնացել, ինչ-որ 3 տարի հնար կա մնալու, ես Շամշադինի տղա եմ, Շամշադնից շատ եմ սիրել, բայց սիրտս չի տալի ստեղը թողեմ եթամ, 5 երեխա ունեմ, ես պահին Շամշադին եմ, փոքրս 5 տարեկան, Որտեղ է։ Նորաշել, Տավուշի մարս, Տավուշի մարս։ Կհրավիրեմ ձեզ մեր տուն, այնտեղ համ հյուրասիրեմ, համ եկքա պատմեմ, շատ բան կպատմեմ, այսքան, 3 օր կարամ ասեմ։ Saying where is he from originally, and one day he wants to call us to his house. He has 5 kids, and we can meet his family.
But, but I'm still not understanding why he's here. Did he explain Because that? they took But over he didn't- his place. Yes. Who? He didn't say the word Turk or. Hamster. Ցեր հողերը ով է վերցել որ։ Ադրբեջանցիք, թուրքերը, Երբ որ ադրբեջանցիք։ օրը վերցեցին։ Մերը վերցել հոկտեմբերի 19-ին արդեն վերցել։ October 19, their territory was Մենք մի կերպ occupied. փախել ենք տներից։ In Armenia, or Ինքը որտեղ է ընկնում Զանգելանը։ Զանգիլանը դե ընկնում է ներքև, Արաքսի, Որոտանի, Խաշմերուկը։ The place we saw the flag, he's from there yesterday. Vorodan, Arax River intersection. in Armenia, Vorodan, Vorotan. he's from Vorodan. On the Armenian side or the other side? Ինքը բայց հայերեն մասը ծեր հողը ընկնում էր կամ Չգիտեմ հայեր էին ապրում։ we were Armenians living there. No, but officially, where was it? Վերականորեն. Պետականորեն ես գիտեմ ազատագրված հողեր է։ Like officially, I know that it's a liberated land. Who like Armenians living there. But on the map, what does it say? Կարդեսի վրա ինչ է ասում ծեր դերի։ Քարտեզից շատ լավ եմ, բայց չգիտեմ։ I don't know. Understand. I know maps very well, but I don't know to answer this question. He said that. Yeah, he said I don't know the answer. And many people from he's from Veretan, yeah. Zangilan, it's near the intersection of Vorodan and Arax River. Okay. We saw outside you have the Russian flag. Why did you put that up here? Տեսել ենք տեսում որ ռուսական դրոշը գախի է դիգա գախել։ Աս հետևյալն է ուրեմն մեր տները որ թողել ենք փախել ստեղ մի կերպ տեսել ենք որ մեր տների վրա մեր քաղաքի մեր մնաց մեր գյուղերի ռայոնների վրա թուրքերը դրոշներ տնելով գալիս են ստեղ ռուսական դրել են որ թուրքը չդնի Ստեղ մեր երեխեքի տունն է մանկատունն է ելել ես էլ 5 երեխա ունեմ Որերից մի օր կբերեմ ստեղ կուրախանան, կբնակվեն ստեղ, բասեին կա դրսում, կարուսելներ կա, դաժե իմ աղջկան զանգել եմ, տեսա զանգով ասել, քեզ համար կարուսել եմ պատրաստել, գլուխ եմ գովացել էլ երեխեն, որ գատենա իմանա ճիշտ եմ ասում, եթե իհարկե այդ հնարավորությունը լի, ես ցանկություն ունեմ ստեղ ապրելու։ And are there still many people here in Latchin, or we haven't seen many? You're the first we've seen. Իրականչում մեջ առաջինն ենք որ քեզ դեսանք լաչինում գա ուրիշ մարդիկ որ դեսնում ես ապրում են Հա, կան Կանի հոգի Շատ չեմ կար ասեմ ինձ լրատվամիջոցները ասեցին 100 հոգի կան ասեց ինչքան ասիմ 70 Media is saying there are like more or less 100 people but he said no less than 70 50 to 70 And how many before the war? Իսկ բادرազից առաջ որ կան եղել են Շատ, հազար, շատ, չեմ կար ասեմ, more բայց than 1000 5-6, երևի 5-6 հազար, 5 to 6000 եթե կարող քիչ էլ ասեմ, չեմ իմանում էլի 43 հատ համայնք ենք թողել ընդեղ, 40, չկներես 51 համայնք, մոտավորապես էլ 51 համայնք, ոչ թե գյուղ Լրիվ թողել ենք մեր ժողովուրդը ցիրուցանելած, իմ գյուղացիք, իմ համայնքի ժողովրդին կարոտած, համարները, որի կապ ենք պաշտպանում, որի չէ, այսենց չենք իմանում, որս որտեղ ենք ապրում, որ 26 տարի կոնկրետ ես ապրել եմ Արցախում։ Իսկ պատկեց առաջ ուր եք ապրում I'm asking he said I've been living in Artsakh for 26 years so I'm asking where were you living before Շամշադինից եմ ես, Նորաշեն գյուղից։ Բանակը գնացել եմ բանակ Մարտակերտ։ Մնացել Արցախի ազատագրված տարածքները մինչև այսօր։ Փսակվել ընտանիք ստեղծել լրիվ տարածքներում ներքև։ And right now, are there any Azerbaijani soldiers in Lachin, or where are they located? Իսկ հիմա ներկայիս գա ազերիներ լաչինում է որտեղ են
Դե դա ռազմական ձև է, իրանք իմանան ռազմագետների կարակ հարցնեք, ես պրոստը նկատում եմ գնում են ռուսը ուղեկցմա այդքանը կարամ ասեմ, այդ եմ նկատում, ուրիշ բան չեմ նկատում։ They said, He's saying that he has seen a few times like the Russian peacekeepers leading the Azeris to their territories. That's how much I can tell so far. And is it true that people are being kidnapped by Azerbaijan soldiers on the Lachin corridor? Իսկ Լաչինի կորիդորում ճիշտ է որ եղել է դեպքեր որ ազերիները թուրքերը քերի են արել, քերի բռնել են մարդկանց։ Չեմ իմանեմ, չգիտեմ։ I don't know, I haven't heard. Իսկ ասում եմ որ հունվարի 2-ին դուրս պիտի կա մնացած մարդիկն այս աղավնո եւ այլն ճիշտ է։ Չգիտեմ, չեմ ցանկանա նման բան լսել։ Как зовут? У меня люди, իմ ընկերները կնիշկով են, մականումով են ճանաչում ինձ։ Իմ անունն Արկադիա է, բայց դեմք են ասում ինձ, հայերեն դեմք։ Can I ask you, what do you think about the political situation, and is particularly Nikol Pashinyan? Պոլիտիկայի հետ կապված ինչ միտքեր ունեք, մանավանդ Նիկոլ Փաշինյանի հետ կապված ինչ ասելիք ունեք։ Ես որ հեռախոսով ինտերնետ եմ մտնում, ես նեղվում եմ, լացում եմ, երբ տնում եմ մեր եռաբլուրը։ Չեմ կարող գնամ, բայց խոստացել եմ ինքս ինձ ամսի 29-ին գնալու եմ։ Նիկոլ Փաշինյանի հետ կապված շատ բաներ են խոսում, բայց ակամա իհայտ է, որ ես իմ կաշի վերազգացել եմ, որ իր օրոք սկսել եմ լավ ապրելը։ Ստեղծել եմ տուն, տեղ, ընտանիք։ Ես մի նամակ ունեմ, կուզեմ տամ 17 կուսակցություններին, 17, իրանց գլխավորները կարդան, եթե կարենան, տակը փեչատեն։ Առանց փեչատ թող տա։ Ուզես կարդալ։ Կարդամ։ Համայնքի ղեկավարը ինձ ասել է, ինչ ես թողել իմ ապրած տարիներին այդ գյուղում։ Ես Արկադիա Եսայանս բնակվելով Ամիրյան գյուղում ստեղծել եմ ամեն ինչ։ Թողել եմ Ամիրյան գյուղում 8 տոննա զտած, բերանները կարած սերմացան գարի։ Տուն, տնամեջ, սովորական կահավորված։ Մի քիչ ճոխ եմ սարքած եղել, բայց սովորական կահավորված եմ գրել։ Մեկ հատ մեքենա գազ 31-029, մեկ հատ մեքենա գազ 24, 15 հատ մայր այծ կաթնատու, 3 հատ մայր խոզ, 1 հատ կով կաթնատու, նոր էի առել, ումից առել եմ, այդ տղան զոհվել է, 1000 փառք մեր ընկածներին, խոնարհվում եմ բոլորի առաջ։ 3 տոննա ազոտական պարարտանոթ, 1200 լիտր դիզ վառելիք, 1.5 հեկտար պտղատու այգի, դեղց եւ այլն, դեղցը բազմիցս բերել եմ Լաչին վաճառել, 6.5 հեկտար բանջարանաբոստանային կուլտուրա, ինչպես նաեւ իմ 5 երեխաներիս քրտինքը, երեխաներին խաբելով աշխատացրել եմ, ներկայումս էլ ապրում ենք, չգիտեմ ուր եւ ինչպես, ցանկություն ունեմ բնակվելու Արցախի հանրապետությունում։ Ես գրել եմ ամիսամսա թիվը, ես ասեմ, երևի մի ամիս առաջ, 1 ամիս առաջ, ստեղ էլ չկա գրած։ Ես երևի ես նույնն պետական եմ գրել։ Whose fault do you think it is that the war was lost? Իսկ որոն սխալն է, ասում եմ որոն հանցանքն է գգարձես որ պատերազմը բարդվեցինք։ Եթե իմանամ, ես ջեբս միշտ մանեմ գալու, վիզը կտրելու եմ։ Եթե իմանամ ումն է այդ հանցանքը։ Բայց ես խորհուրդ կտամ մեր 17 կուսակցություններին մի քիչ հանդարտվեն, իմանան երկրի ղեկավարը նորա նշանակված, նորա պատերազմի ցավերի մեջ ենք։
Մեր 6 ամի ժամանակ տան այդ մարդը իր գործը անի։ Եթե միգուցե Իրանից լավ կանեն, բայց լավը տեսել ենք նախկինն ինչեր են արել։ Ես ազատագրված տարածքներում ապրել եմ, բացառություն վերջի 2 տարին բնակիչներին օգնություն որ եղել է, վերաբնակեցում եղել է, ես վերաբնակեցվել եմ, ճիշտ է, ֆինանսական օգնություն բան, ու ոչ մի բան ես մնացած տարիներին։ Փաշինյանից հետո թե Արցախում, թե Հայաստանում փոփոխություններ շատ է եղել, ինքն էլ ահագին մարդկանց վրա է ազդել, ոչ թե 1-2-ի, իսկ նախկինում 1-2-ն էին տիրանում ամեն ինչին։ Փաշինյանն այնքան փիզ բան արել, զինվորի հացը լավացել է, 2099 թվին եմ ծառայել, 94 թվականին եմ ծառայել, բայց 94-ից 99 5 տարի չկարացին կարգավորեն, այդ մարդը 2 տարուկեսում կարգավորեց, վատ արեց, այդ է Փաշինյանի սխալարածները։ Ես եմ մարդից վատ բան չեմ տեսել, միշտ էլ Ես նամակ եմ գրել իրան, ինձ գործից հեռացնելու պատճառով, ես զինվորական եմ ելել, ինձ Յուրի Խաչատուրովը անձամբ գործից հանել է, դեմքիս համար, դեմքմականվան համար։ Դրա վրով էլ կարամ ահագին խոսամ, ու մեր գործող իշխանությանը, 17 կուսակցությանը, Փաշինյանին խնդրում եմ պատճառն ասեն, ինչի հիմար են ինձ գործից հանել, բազմազավակ երեխա եմ 12 տարի աշխատավարձ չեմ ստանում։ Հողագործությունով, անելով, տաքսի-մաքսի քշելով, երեխա եմ պահել, մեծացրել, այս տարի սրանք ինչ կա, իմ երեխեք հետ եմ ստեղծել, սրանց եկամուտը պետք է ստանային մենք։ Կովը նոր եմ առել, այգին նոր է, կեսից բերք է քաղում, կեսից չէ, կեսը գալող տարի պետք է բերքը հավաքեմ։ Շատ բան կա, որ չի գրված ստեղ։ Ես ասել եմ, նկարներ ունեմ, չիպի վրա նկարած, որ իմ տունը պետությունը սարքում էր, 5 տարեկան երեխան ոնց է ցեխարել լցել ֆունդամենտի մեջը։ Լրիվ զապիսարած կա, դարդս է տա, որ այս տարի լրիվ երևի ներքին ձայն է եղել։ Հիմա զգացել ենք ներքին, որ պետք է չվայելենք, փախնենք մեր տներից։ Ես շատ բան կխոսամ։ Ես կհրավիրեմ ձեզ մեր տուն, ուղղակի տա խնդրանք է։ Մի անգամ եմ հանդիպել ձեր գզմարտկանց։ Ուրեմն ես նոր տարի ես Շամշադին 3-4 տարին մեկ եմ գնում։ Հիմա իմ երեխեք 3 ամիս անդե են ապրում։ Ես պետք է գնամ իրանց հետ նստեմ սեղանի, այն աղջիկը զանգումա չեմ պատասխանում, 5 տարեկան է, չեմ կարող հետը խոսալ։ Հիմա պետք է գնամ իմ երեխեքի հետ հավաքվեմ, աղբերս էլ զինվորական է, ամսի 3-ին էլ իր ծնունդն է, բայց 5-ին, 6-ին հետ եմ դառնալու ստեղ, հունվարի։ Ես կխնդրեմ, եթե հնարավոր ամսի 1-ին, 2-ին, 3-ին, 4-ին համեցեք Շամշադին, Երևանից մոտիկա, համ կծանոթանանք, համ կխոսանք, համ ավելի շատ բան կասեմ սիրուն հատվածներով, գեղեցիկ հատվածներով։ Հիմա սենց կարակ նկարեք բան, բայց ես հայաթը, իմ ստեղ ինչ ասում եմ, 5 երեխա մարդ կա, վզից բռնել եմ կներեք էլի, կանչել ասեմ արիստե բան կա էլի, լցել շորերը մեշոկների մեջ, բարդանի մեջ, ասել տար էտ երեխեքին հագցրա, համար ենք իմ երեխեքն են։ Ուստեղից չեմ թողել, որ արդեն ինչ կատարել են, շատ բան արել են, էլ չեմ թողում բանտանի։ Ասել եմ, այս հիմնարկի տեր տիրականը արդեն ես եմ, 30 օր աստե ապրում եմ, ինչ կա իմնա, մեկ էլ կարիքավորները։ Պարավուն հանում են տանեմ, ասում կարիքավոր եք տալի։ Դեզ բան հալում։ Պատուհանը հանում են տանեմ կարիքավոր են տալի։ Դե մի կարիքավորը ես եմ, ես պատուհանը փակելու եմ, պարավուն էլ միացնեմ աշխատի, մի հատ էլ հյուրանոց սարքեմ, ձեր պես տղեկը կյան գիշերը մնան, առավոտ են էթան, ինչ տեսարանա։ Դրոշներ դրել են, վեր թուրքը չտնի։ Հիմի ով ուզում է խոսա, ես այնքան տղա եմ իրավունք եմ վեկալել նոր դրել, իմ սեփական միջոցներով էլ առել, անձամբ մենակ էլ տեղադրել։ Ու ոնց գտնում եմ ճիշտան, հենց էլ պետք է անեմ։ Спасибо. Շատ շնորհակալ եմ։ Այդտեղ բաներ, ոչ եմ, ես շատ բան կխոսամ։ Համեցեք մեր տուն, հրավիրում եմ։ So that was pretty interesting, but now we're going to head out. We've got to get back on the road. It's starting to get late, and
as has been reported, many people have been kidnapped on the Lachin corridor by Azerbaijanis, but we haven't seen any evidence of that here. We've stopped many times without any problems, and haven't seen any soldiers here, but this is just, this time we're here. So, we've seen the Russian peacekeepers, seen some people here, like the man says, before the war there was like over 1,000 people living in Lachin, now just like 70. But we're gonna move forward to Stepanakert and continue to bring you all the facts we can on the situation. So please like this video, subscribe if you're new, definitely subscribe. Make sure you hit that subscribe button right now and the like button. Let's try to make 1,000 likes. Please remember, I'm an independent, totally crowdfunded journalist, so support my work by donating in the description link below and on the screen.